Շնորհակալություն, շնորհակալություն բոլորին, որ այս հարցը բարձրացրել է։ Ինչպես դուք նշեցիք, պարոն Հակոբյան, այո, մենք կողմ ենք եղել հենց նոր ներկայացված կարծիքին, որպեսզի տարանջատվի, լինի հատուկ ինչ-որ մասնագիտացված միջավայր, հա, որտեղ մարդիկ գալիս են միայն այդ նպատակով և այստեղ ոչ մեկի իրավունքները չեն խախտվում։ Բայց ունենք օրենք, օրենքը ուժի մեջ, օրենքը ընդունվել 2020 թվականին, հիմա արդեն մտել է ուժի մեջ, այստեղ զուտ ուզում եմ ասեմ, որ ներդողների տեսանկյունից, եթե մենք նայում ենք գործար միջավայրի տեսանկյունից, շատ կարևոր է կանխատեսելությունը, այսինքն եթե մեկը մտնում է երկիր ներդրումներով, ինքը մտնում է ինչ-որ մի, այսպես ասած, շրջանակի մեջ, և մշտական փոփոխությունները կարող են բացասական ազդեցություն ունենալ։ Այսինքն տտեսվարողը գալիս է, չլինի օրինակ համար այս օրենքը, լինի այլ կարգավորում։ Օրինակ լինի ինչ-որ հարկ, հա, այսինքն տտեսվարողը եկավ, այդ հարկը կարող է հետո բարձրացվի, կարող է իջնի, իր բոլոր պլանավորումը խախտվում է։ Սա նաև այդ ընդհանուր ընթացքի մի մաս, եթե մենք դիտարկենք, այս փուլում կարծում ենք, որ քանի որ օրենքն արդեն ընդունված է, զրույցները արդեն մտել են ուժի մեջ, օրենքը ընդունված է, այս փուլում առնվազն պետք է թողել անփոփոխ, որովհետև շատ տնտեսվարողներ արդեն համապատասխանեցրել են իրենց գործունեությունը այս օրենքի շրջանակներին, և արձագանքեմ մեկ բանի, որ հնչեցվեց, որ բացասական կարծիքներ են հնչում, մենք էլ, եթե կարծիքներից ենք խոսում, ունենք շատ հակառակ դրական կարծիքներ համհաճախորդների կողմից, ռեստորանների, տարբեր նույն ակումբների և այլն, և տնտեսվարողների կողմից, թե ինչքան իրանք դրական են ստանում կարծիքներ, որ այս արգելքը կա, և մարդիկ չեն խոսում, են երեխաները չեն, որ ասենք իրանց մոտ ցանկալի չի ծխել, պետք չէ, նաև մեծ մարդիկ, ինչքան մենք ունենք դրական կարծիքներ սրա վերաբերյալ, մարդիկ գալիս են, մարդիկ շնորհակալություն են հայտնում տնտեսվարողները, որովհետև իրենց մոտ շատ ավելի նոր հաճախորդների շրջանակներ են ավելացել։ Ստեղ բաց հիմնականում համեցեք տնտեսվարողների անունից էլի տիկին Սպիրան մարդու իրավունքների պաշտպանը ԿԱԳ գրասենյակը եզրակացություններ արել 2018 թվականին 2019 թվականին ընդունված այս օրենքի նախագծի վերաբերյալ, այն ժամանակ նախագծի, ես ձեզ եթե դեմ չեք փոխանցեմ, նախ անկախ իրավական գնահատական է տրվել օրենքին, որը բացահայտել է այդ բոլոր խնդիրները արդեն դեռ օրինագծի ժամանակ, երկրորդը ԿԱԳ գրասենյակի բանին խնդրում բավականին ցավալուն ժամանակ կտեվի, բայց ես ձեզ կտրամադրեմ կցանոթանաք մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը առանձնին անդրադարձել է ձեր նշած ներդրումային վտանգներին, որովհետև եթե ներդրում ես անում, այս բնագավառում մենք 5-ից 10 տարի պլանավորում ենք անում, և 5-ից 10 տարվա պլանավորման հորիզոնի մեջ մենք հիմնական ծախսը անում ենք հենց օդափոխության վրա, այսինքն այդ առնվազն օդափոխության և բիզնեսի ուղղվածության ուրեմն ուղղությունները մենք չենք կարա թեքենք մեկ տարում։ Նայեք, ես ձեր ուշադրությունը հրավիրեմ անընդհատ առողջապահության նախարարության օրինակները բերում, ասեմ, ես ինձ որ երկրներում, շատ երկրների օրինակներ եմ բերում, ռեստորաններում արգելեցինք և այդպես կախարդական փայտիկով մարդիկ խնդիրները վերացավ։ Ես ուզում եմ հիշեցնեմ, որ 15-20 տարի այդ երկրներում այս քաղաքականությունը վարվում է, և մի օրով չի, որ այդ մարդիկ չզգացին շրջանառության փոփոխությունը, այսօր բոլոր տնտեսվարողները իրենց վրա զգացել են փոփոխությունները, բոլոր տնտեսվարողները, կրկնում եմ, բոլոր, առնվազն մեծամասնության հետ ես անձամբ կապի մեջ եմ, չկա տնտեսվարող, որը չի զգացել իր վրա այս փոփոխությունը, որովհետև չի կարելի մահակով կտրել մի բան, որ ազգաբնակչության հասուն մարդկանց 50%-ը ծխում, այսինքն դուք ուզում եք ասեք, որ 50%-ը ծխում էին ու այդ առողջապահության նախարարության ցանկությունով դադարեցին ծխելը, տենց իհարկե տենց չի, ինչ վերաբերվում է շնորհակալական նամակներին, ես չգիտեմ ով է շնորհակալություն հայտնում, նախ եկեք տարանջատենք ինչի մասին ենք խոսում, եթե մենք խոսում ենք ծխից և ծուխը ռեստորանից հանելուց, 100% չկա մարդ այս սենյակում, ով որ կողմա, որպեսզի մենք ծուխը թողենք ռեստորանում, չկա տենց բան, մենք խոսում ենք մեկ, բացօթյայի վերացումից, որը թյուրի մածաբարը հայտնվել է օրենքում, երևի ինչ-որ դրդապատճառներ են եղել, երևի մենք էլ ենք մեղավոր, որ այդ հայտնվել է օրենքում,
Այնտեղ չէ, բարդեր ձևակերպել, նրկիսա բաց ձևակերպում կա, որը շատ հեշտ է ձևակերպել, մի տարածք, որը երեք պատով հիմնական կպած է հիմնական շինությանը, դա փակ տարածք է, որը տենց չի, դա բաց է, այս ձևակերպում աշխարհում բազում երկրներում տված է, և դժվար թե մենք կարող ենք այն երկինքն ենք, որը չկարանան կիսա բաց, կիսա փակին տանք. Երրորդ, մենք խոսում ենք, ուրեմն, սիգարի սիրահարները ինչ անեն, սիգարը վիսկին վերցնեն դուզգան փողոց, ու ինչ-որ մեկը սիգար կլուբից գա շնորհակալություն, այդ շնորհակալությունները ես բանով եմ ասում, հա, կներեք, մի քիչ վրթովված եմ, որովհետև եկեք այդ դաշտից դուրս գանք, էլի ու ինչ շնորհակալություն է հայտնում, մենք չունենք շնորհակալություն հայտնելու, որտեղ մեր շրջանառությունը նվազել է, մենք դեռ ունենք մեր բողոքը արտահայտելու. Շատ լավ է, պարոն Պիպոյանը ասեց, այս օրենքը նախատեսում էր արդեն այն, որ չբողոքեին, որ երեխաներով գնում միտեղ և այդեղ ծխած է, բարի լիներ պետությունը, այդ օրենքը իրագործ էր, որպեսզի մենք այսօր չկանգնենք մի վիճակի առջև, ես էլ չեմ ծխում, շատ գոհ եմ, որ փակ տարածքում ծխած չի, բայց ես իմ բիզնեսը տուժում եմ, որովհետև իմ բիզնեսը գտնում եմ մի վայրում, որտեղ դու պետք է դուրս գաս շենքից, կտրես 150 մետր տարածք, որպեսզի ծխես, իսկ հիմա սուրճ և ծխել և հանդիպումների վայր, հիմա ես ինչ անեմ, ինչպես ես չբարձրացնեմ փոխարինիչների հարցը, ինչու է այս օրենքով, փոխարինիչների մասով խնդրում եմ դիրքորոշումն ևս արտահայտեք, որտեղ եթե փոխարինիչները չունեն երկրորդային ծուխ և երկրորդային վնաս, ինչի են փոխարինիչները արգելված, փոխարինիչները կլուծեն բոլորի հարցերը, և բացօթյայի, և փագի, և փաբերի, և բոլոր ռեստորանների, և փակ տարածքների, այն ռեստորաններով ովքեր ունեն միջոցառումներ, ինչպես է պետությունը պատրաստվում միջոցառումները կարգավորի. Այսինքն մենք ուզում ենք ռեստորաններ բերել կոնֆլիկտներ, պետության մասնակցության, ոստիկանություն զանգեն, ոստիկանական ուժեր գան, ինչ-որ բաներ անեն, Քավլիցի, մենք չենք ուզում բացի մեր գործառույթներից կատարել այլ գործառույթներ, այն է ստուգել, վերահսկել, զանգել ոստիկանություն և այլն։ Էկոնոմիկայի նախարարությունը այն ժամանակ ևս կարծեմ դիքորոշում արտահայտել, խնդրում եմ, եթե դժվար չի դա այլ հանրայնացնել, որովհետև օրենքի օնեզդրական նախաձեռնության ժամանակ էկոնոմիկայի նախարարությունը ևս կարծիք ուներ, որ խանգարող հանգամանքներ կան, ես կփոխանցեմ այդ հետազոտությունները և կարծիքները։ Շնորհակալություն։